Yeterim CBC FM'in orusuna yutu arkumlu Xusapo Umut'a Nigar Jamaliyev Sabina Bayramı. Milli Meclisi Xosnak sahibi Qafarovan Xosseli İrhay Qorzingeroçe tandipman masin. Xorurtarani Naxagahı Milli Meclisi Aysorvan İstum Haydar Areli, Vorjenev Qadaraz Aytin Tatskum Handibeli Hayastani Xorurtarani Naxagah Alin Simonyani het. Qafarovan deregatsreli, vor handipman ıntatskum kınark veren 2 yergınneri xorortaraneri qoğmiz xağaq qorzın tatin acaqsusyan harçer, şarnakvok xağaq banaqsusyunneri hamadəkustum. 2023 tıvaqanin Adırbicani dındesusyunum odar erge uğuq nerdurumlara qazmelen 6 milyard 7 milyon amnı dollar. Այս մասին լրագրողների հետ ճաբազրույցի ժամանակ ասել է Ադրբեջանի կենտրոնական բանկի վիճակագրության դեպարտամենտի տնօրեն Սամիր Նասիրովը։ Ադրբեջանի տնտեսության մեջ ուղղ ներդրումների ծավալով առաջատար 5 երկրներն են. Մեծ Բրիտանիան 1 միլիարդ 9 միլիոն դոլար, Թուրքիան 1 միլիարդ 3 միլիոն դոլար, Կիպրոսը 792 միլիոն դոլար, Ռուսաստանը 617 միլիոն դոլար և İran'ı 396 milyon dolar. Նշել է Նասիրովը. Վերջին տարիներին կտրուկ մեծացել է անդրկասպյան միջազգային տրանսպորտային միջանցքի նշանակությունը Եվրասիայում փոխադրումների համար։ Այս մասին չինական Phoenix-ը Ռուսալիքին տված հարցազրույցում ասել է Ադրբեջանի նախագահի օկնական նախագահի աշխատակազմի արտաքին քաղաքականության բաժնի ղեկավար Հիքմետ Հաջիևը։ Ադրբեջանը, որը գտնվում է Հյուսիս հարավ և Արևելք Արևմուտք ուղղություններով տրանսպորտային ուղիների խաչմերուկում, այս կապակցության բազմաթիվ միջոցառումներ է անցկացնում։ Ծովային Արևտրային ավանգիստային լայնման կարոսված նավերի քանակի ավելացման, երկաթուղու արդիականացման, ծովային և ցամաքային բեռնափոխադրումների ծավալների կայունաճի արդյունքում Ադրբեջանը դառնում է Հարավային Կովկասում տրանսպորտային և լոգիստիկ կարևոր կենտրոն, ասել է նախագահի օկնականը։ Մաքի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Բելարուսում կազմակերպության մշտական համակարգող է նշանակել ադրբեջանցի դիվանագետ Ռասուլ Բաղիրովին։ Այս մասին հայտնել է Մաքի գլխավոր քարտուղարի մամուլի քարտուղար Ստեֆան Դյուժարիկը։ Մամուլի քարտուղարը տեղեկացրել է, որ Բելարուսի կառավարությունը հավանություն է տվել այս նշանակմանը և Բաղիրովին իր նոր պարտականությունները կստանցնի մարտի 30-ից։ Շուշան կարևոր է բոլոր թուրքական պետությունների համար։ Այս մասին Ադրբեջանի երիտասարդության և սպորտի նախարար Ֆարիդ Գայբովի համատեղասը լուսում ասել է Իսլամական համագործակցության կազմակերպության երիտասարդական ֆորումի նախագահ Թահա Այհանը։ Նա նշել է, որ ԻՀԿ-ի երիտասարդական մայրաքաղաք Շուշա 2024 միջազգային ծրագրի շրջանակներում միջոցառումները խտան կդառնան մահմեդական երիտասարդության համար։ Բացի այդ, սա կարևոր է աշխարհին այս քաղաքի պատմություն ներկայացնելու առումով, որ երկար տարիներ գտնվում էր օկուպացիայի տակ, բայց այժմ Ասված տեմպերով բարեկարգվում է ընդգծելյանա։ Նախագահ Իլհամ Ալիևի հանձարարության համաձայն շարնակվում է նախկին ներքին տեղահանվածների վերադարձը վերականգնված Ֆիզուլի քաղաք։ Այսօր Ֆիզուլի բնակիչների ևս մեկ խումբ, որոնք նախկինում ժամանակավորապես տեղավորվել էին հանրապետության տարբեր շրջանների հանրակացարաններում, առողջարաններում, նախկին պիոներական ճամբարներում, կիսակառույց շենքերում և վարչական շենքերում, ճանապարհ են ընկել Բաքվի Ղարադաղի շրջանից։ Այս փուլում Ֆիզուլի քաղաքը վերադառնում ևս 35 ընտանիք, Անուր Արմամբ 138 հոգի։ Նշենք, որ Ֆիզուլի քաղաքում այսօր մշտական բնակության է հաստատել 660 ընտանիք, 2517 մարդ։ Ադրբեջանի Հանրապետության կինոգործակալության և թուրքական հայտնի Սակա Film Production և Tulpar Film կինոընկերությունների միջև ստորագրվել է փոխհամբարման հոշագիր։ Ինչպես գործակալությունից հայտնել են, հոշագրի համաձայն նախատեսում է նկարահանել համատեղ ֆիլմ «Ոսկե գնաց» անվամբ, որը շուտով կհայտնվի Ադրբեջանի և Թուրքիայի շուկաներում։ Փոխհամբարման երակողմ հոշագիրը, որը սահմանում է համատեղ գործունեությունը կինոարտադրության ուղղությամբ, ադրբեջանական կողմից ստորագրել է կինոգործակալության գլխավոր տնօրենի պաշտոնակատար Օրխան Ֆիքրետօղլուն։ Ֆիլմը, որը նախատեսում է նկարահանել Ադրբեջանում, պատմում է 20-րդ դարի սկզբի Թուրքիա և Ադրբեջանի հարաբերությունների մասին։ Ֆիլմի սյուժեի հիմքում ընկած են 100 տարի առաջ տեղի ունեցած դեպքերը, երբ զորավար Նուրուփաշան օգնության հասավ Ադրբեջանին, ինչպես ոսկով բեռնված վագոններ Ադրբեջանից ուղարկվեցին իղբայրական Թուրքիա։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում
եւ Աբշերոնի թրակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանձտեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան, օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 5-9, ցերեկը 12-17 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում կդդվի հիմնականում առանձտեղումների եղանակ։ Գիշերը եւ արաբոցյան կդդվի մարախուղ, օդի ջերմաստիճանը գիշերը կգազմի 4-9, ցերեկը 15-20 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 10-15 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 8-13, Աղդամում, Ֆիզուլիում 15-17, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբատլիում 15-16, Լաչինում եւ Քելբեջարում 11-13 աստիճան տաքություն։ Արդյոք 2 ու 7 FM